Հարկ Աստծուն, ամեն։ Ինչ լավ է, չէ, որ մարդիկ բարձրանում են, ինչ լավ է, որ մարդիկ Աստծուց հայտնություններ են ստանում, ծարավ ունեն Տիրոջը ծառայելու։ Գիտեք, այսօր ուզում եմ խոսամ մի բանի մասին, որը կոչվում է ճարտարապետի ձեռքի գործ, շինարարություն։ Ով է հասկանում շինարարությունից։ Գոնե մի քիչ։ Մի քիչ հասկացողներ կան։ Ես էլ արդեն մի քիչ բաներ կա, որ հասկանում եմ։ Սկզբուց ներքն են քսում, հետո նոր գաջը։ Բոլորը ճպտացիք, ուրեմն լավ էլ հասկանում եք։ Այդքան էլ ես եմ հասկանում։ Գիտեք, երբ որ աղոթում էի այսօրվա ծառայության համար, իրականից սրտումս մի խոսք կար, որ խոսեմ, ես փորձեցի այդ խոսքը հիմա արտաբերեմ իմ պլանշետի մեջ, որից հետո կարտաբերեմ այստեղ, որպեսզի կարողանամ փոխանցեմ այն խոսքը, որ ստացել եմ իմ սրտում։ Դրա համար ուզում եմ, որ սիրտդ բացես ու պատրաստ լինես։ Արի մի հատ շատ կարճ աղոթենք։ Հայր երկնային, շնորհակալ ենք ամեն մի մարդու համար, որ այսօր այստեղ է։ Տեր, ուզում ենք, որ ամեն խոսքի մեջ մարդիկ քեզ տեսնեն։ Ուզում ենք, որ քո ամպը այստեղ լցնես, Տեր։ Ով ինչ խնդիրներ ու խնդիրներ էլ որ ունի, Տեր, այստեղից գնա դրանցից ազատված, կամ դրա լուծումը արդեն ստացված։ Նրանք, ովքեր որ այսօր չեն կարողացել այստեղ լինեն, որովհետև ինչ որ առողջական խնդիրներ են ունեցել, Տեր, խնդրում ենք հենց հիմա, որ հպվես ամեն մեկին, որտեղ որ գտնվում են քո Սուրբ Հոգու զորությամբ եւ հեռացնես ամեն տկարություն մարմնային, ամեն մեկի կյանքի վրայից, Տեր։ Թող որ ամեն մեկը, Տեր, ունենա ուժ ու զորություն այս օրերին լինի քո ներկայության մեջ։ Քո կարողությունը թող դրսևորվի ամեն մեկի կյանքի մեջ, Տեր։ Շնորհակալ ենք, գոհություն ենք հայտնում այս մարդկանց համար, որ իրանք քեզ առաջի տեղը դրեցին ոչ թե մամոնան, կարային ինչ որտեղ գումար վաստակեին, բայց այսօր քո տան մեջ քո երեսն են փնտրում։ Թող քո անունը լինի փառավորված իրանցից ամեն մեկի կյանքի մեջ։ Ամեն։ Փառք Աստծուն։ Հալելույա, փառք Տիրոջը։ Այսօրվա թեման այդպես էլ դրեցի, ճարտարապետական կառույց։ Գիտեք, հետաքրքիր է, որ ամեն մի տուն ինչ-որ մեկի կողմից կառուցվում է, համաձայն ես։ Ասենք, այս տաճարը ինչ-որ մեկի կողմից կառուցվել է։ Ինչ-որ մեկը, մենք ինչ ենք ասում, պրարապ, բրիգադիր, դնում են ու այդ մարդը վերցնում է գծագիրը, նախագիծը, ոնց պետք է կառուցվի ու հերթականությունով սկսում է կառուցել այդ ամեն ինչը։ Գիտես, ինքը պետք է պատասխանատվություն կրի հիմքից մինչև կտուրը ամեն բանը կառուցելու վրա։ Եթե ինչ-որ մի բանը ճիշտ չի կառուցվել, այդ ամեն ինչը կքանդվի եւ ճիշտ չի լինի։ Դրա համար ամեն ինչ ունի իր բաժնաչափը, հա, որ կառուցելուց պետք է ճիշտ լինի։ Եթե մի քիչ ավել, մի քիչ պակաս, ամեն բան կքանդվի։ Դրա համար էլ պետք է հասկացող մարդ, ով որ կրթվել է, ով որ գիտի ոնց դա անի, որպեսզի կառույցը ճիշտ լինի, կամ մոտավորապես, հայերն են սիրում այտենց մոտավորապես, աշկաչափով, դե մի բան անենք, մի բան կստացվի, հա, շատ ժամանակ գալիս են Ռուսաստան ու տենում են լավ չստացվեց, կամ իրանց չբարձատրեցին, ասում է գիտես, մենք գործ արեցինք, մեզ գցեցին, բայց հետո որ տեսնում ես մարդը գործը չի արել, ոնց որ պետք էր, ոնց որ պահանջվում է։ Ես հիշում եմ Հայաստանում, երբ որ ամերիկյան դեսպանատունը կառուցում էին, հայերը արեցին ոնց որ իրանք մտածում են, ու ամերիկացիները ասեցին, չէ, մենք ուզում ենք ճիշտ ունենք, ոնց որ գծագրով է տված։ Հայերը նորից արեցին այտենց ոնց որ ուզում են, ու ամերիկացիները ասեցին պետք չի, հայ արհեստավորներին ամենին հանեցին իրանց կառույցից ու բերեցին ուրիշ արտերկրներից մասնագետներ, ովքեր եկան ու արեցին այտենց ոնց որ ուզում են։ Գիտես, մենք հասկանում ենք, որ մենք կարող ենք անել այտենց ոնց որ մենք ենք մտածում, բայց կա մի բան, որ պետք է արվես թուղթ ու թամասով, ոնց որ պահանջվում է, ոնց որ գծագրվել է, եւ դա ամուր է լինում եւ լավ է լինում։ Դրա համար մենք երբ որ այս շենքը մտանք, հա, տաճարը, մեզ ասեցին, որ այս տաճարը կարակ օգտագործեք, բայց չեք կարա ձևավորեք։ Անցած շաբաթ մարտի 8 էր։ Մենք տեսակ ընդամենը մի փուճուր ֆոտո զոնա ենք սարքել, հա, նկարվելու համար եւ ոչ մի բան չենք արել։ Ինչի համար։ Որովհետեւ այս տաճարը ով որ կառուցել է ունի Տեր։ Ու ինքը ասել է, որ չանեք ոչ մի բան, ու մենք չենք կարա ոչ մի բան անկանալ, որովհետեւ Տերը թույլ չի տալիս։
Եկեք Աստծո խոսքից մի տեղ կարդանք։ Եբրայեցիների 3:4, որովհետև ամեն տուն մեկից է շինվում, բայց նա որ ամենը արավ Աստված է։ Ամեն մի տուն ինչ որ մեկի ձեռքի գործն է։ Ինչ որ մեկը կառուցել է այդ տունը, ասում է, բայց որ ամենը արավ Աստված է։ Այսինքն դու Աստծո ձեռի գործն ես, դու շինվում ես Աստծո կողմանը։ Եվ Մովսեսը հավատարիմ է բոլոր տան մեջ, ինչպես ծառա, այն ասվելու բաների վրա լինելու համար։ Հետաքրքիր է, մեզանից ինչ է պահանջվում այս տան մեջ, որ հավատարիմ լինենք տան Տիրոջը, ինչ որ ասել է։ Բոլորս եկել ենք Ռուսաստան, բոլորս վարձով տուն ենք, չէ՞ վերցրել։ Եթե ուզենայինք անեինք այտենց ոնց որ մենք ենք ուզում, տանտերը կասեր դուրս եկեք։ Այս իմ տունն է, ում եք հարցրել։ Ով է ձեզ թույլ տվել ինչ որ մի բան փոփոխեք, պատերը քանդեք, կամ կառուցեք, կամ չկառուցեք, կամ վերցնեք իմ ապրանքները շպրտեք։ Չէ, տանը կա Տեր։ Մենք ամեն բան հարցնում ենք տան Տիրոջից, ճիշտ է։ 6-րդ խոսքը։ Բայց Քրիստոսն ինչպես որդի իր տան վրա, որի տունը մենք ենք, ասա ես եմ։ Եթե հույսի համարձակությունը եւ պարծանքը մինչև վերջ հաստատ բռնենք։ Գիտեք, հետաքրքիր է, որ մենք էլ ենք տուն, մենք էլ կառուցված ենք մեր հոր կողմից։ Մեր ճարտարապետը ոնց որ դու կաս, այդպես Աստված է քեզ ստեղծել։ Ու ինքը ամեն չափաբաժինները ճիշտ արել։ Բոյով ես կոլոտես։ Ոնց կաս, այտենց ինքն է քեզ նախընտրե, տեսե ու կառուցե։ Դու իրան այտենց ես դուր գալիս։ Որովհետև մինչև կառույցը լինի, սկզբից հայտնվում է ինչ որ մեկի մտքի մեջ, հետո հայտնվում է թղթի վրա։ Հետո այդ թուղթը հանձնվում է մարդկանց ձեռքերը, ովքեր կյանքի են կոչում, իրականացնում են այդ կառույցը, վերջում մենք տեսնում ենք այդ կառույցը, ասում ենք, վաու, ոնց որ մարդու մատ կպած չլինի, էս ինչ լավ է, այս կառույցը կառուցված, չէ՞։ Մարդիկ գնում են տարբեր երկրներ, Դուբայ, մյուս տեղերը, որպեսզի կառույցներ տեսնեն։ Մեր մոտ էլ երբ որ մարդ են գալի, մենք ունենք մի հատ բարձրահարկ շենք, Վիսովսկին, տանում ենք մարկանց, որ զարմացնենք։ 53 հարգանի շենք ունենք մեր քաղաքում։ Ինչ որ մեկի կողմից կառուցված կառույց է, որ կարող ես վերևից ամբողջ քաղաքը տեսնել։ Հիմա ասում է, որ ամեն շենք մեկի կողմից սարքվում է, ամեն տուն։ Բայց մենք բոլորս իրա ձեռքի գործն ենք, իրա կառույցն ենք, այտենց ոնց որ կանք։ Եվ ասում է, որդին այդ տան Տերն է։ Այսինքն այս տան Տերը Հիսուս Քրիստոսն է, որդին է։ Ես այս տան վրա չեմ կարա պատերը քանդեմ, կառուցեմ։ Չեմ կարա վերցնեմ ու տատու անեմ ին վրա, հա, որովհետև տան Տիրոջը միգուցե դուր չի գալիս։ Միգուցե ես Տիրոջը հարցնեմ, անեմ, թե չէ։ Ինքն էլ ասի, ինչի համար ես անում, որ քեզ ցույց տաս, դու ինձ այդպես դուր ես գալիս։ Եվ նման բաներ, այսինքն այս տանը կա պատասխանատու, այս տան Տերը ես չեմ։ Մենք մի օր ասել ենք, չէ, դու ես այս տան Տերը ու Փրկիչը։ Այս տունը կառուցվում է իր կողմից։ Այս կառույցը պատկանում է իրան։ Ես անտեր չեմ, ես Տեր ունեմ։ Հասկանում եք ինչի մասին եմ խոսում։ Հիմա ինչ է ինձանից պահանջվում, որ հավատարիմ լինեմ տան Տիրոջը։ Ոնց որ Մովսեսն էր հավատարիմ ամեն բանի մեջ Աստծուն։ Քեզ հետաքրքիր է, թե չէ։ Գիտեք, երբ որ Հայաստանում երկրաշարժ եղավ, ասում է քարին կանչեցին, ասեցին դու ես մեղավոր։ Ասես չէ, ես իմ տեղում եմ, ես մեղավոր չեմ։ Ուրիշ մեղավորներ փնտրեք։ Հետո կանչեցին մյուս բաներին, վերջո կանչեցին ցեմենտին, ասին մենք քննեցինք ու գտանք, որ դու ես մեղավոր։ Ասեց ես այդտեղ ընդհանրապես չկայի, ինչ չեք կարա մեղադրեք այդ հարցի մեջ։ Գիտեք, մի երկու շաբաթ առաջ նորից երկրաշարժ եղավ, բայց Փառք Աստծո ավերածություններ չեղավ։ Որովհետև կար ժամանակին, երբ որ ցեմենտը գողացվել էր, ամեն ինչ գողացվել էր, չափաբաժինները տեղում չէին, քանդվեց ու մարդկանց կյանքերը վնաս կրեցին, շատ մարդիկ զոհվեցին, որովհետև անփույթ շինարարներ էին աշխատել,
գողեր էին աշխատել շենքերի վրա, նման բաներ։ Մենք դատավոր չենք, ուղղակի մենք քարոզի մեջ ուզում ենք դա մտցնենք, որպեսզի հասկանանք, որ երբ որ դու մի բանը չես անում այնպես, ինչ որ մեկը տուժվում է, քո պատճառով։ Դրա համար շատ կարևոր է, որ դու հասկանաս, որ դու ունես Տեր եւ դու կառուցվում ես քո Տիրոջ կողմանը, Հիսուս Քրիստոսի կողմանը։ Եկեք մի հատ տեղ կարդանք Մատթեոս 7:24։ Արդ ամեն ով որ իմ այս խոսքերը լսում է եւ նրանց կատարում կնմանացնե մի մարդու, որ իր տունը շինեց ժայռի վրա։ Եվ անձրևը եկավ եւ գետերն էլ վարարեցին, քամին էլ փչեց եւ այն տանը զարկեցին եւ նա չկործանվեցավ, որովհետեւ ժայռի վրա հաստատված էր։ Հիսուս Քրիստոսը այսպիսի առակ է բերում, ով որ իմ խոսքերը լսում է եւ կատարում է, երկրաշարժերից, փոթորիկներից, ջրեղեղներից, կայծակներից չի քանդվի։ Այս աշխարհի վրա շատ փոթորիկներ ա գալի մենք տեսնում ենք։ Միգուցե ֆինանսական, այսօր շատերը միգուցե ֆինանս են աշխատում, այստեղ չեն։ Միգուցե վիրուսի տեսքով, ես չգիտեմ, պատերազմի տեսքով։ Բայց ասում է այն մարդը, որ իր տունը շինել է ժայռի վրա, այսինքն Հիսուս Քրիստոսի վրա անսասան կլինի։ Իրան ոչ մի բանը չի քանդի։ Որովհետև հիմքը լավն է։ Երբ որ մենք Հայաստանում եկեղեցու շենք էին կառուցում, մոտավորապես 9 հարգի չափ իջանք ներքև։ Մոտավորապես։ Միգուցե մի քիչ ավել, մի քիչ պակաս։ Գիտեք ինչի։ Որովհետև ավազ էր։ Իսկ Հայաստանում օրենքով թույլ չեն տալիս, որ դու ավազի վրա կառուցես։ Դու պետք է հասնես ժայռին։ Մինչև ժայռին հասանք, այդ շենքի չափել բետոն լցվեց տակը, որպես ամուր հիմք, որպեսզի կառույցը վրեն լինի, որպեսզի ես ու դու կարողանանք գնանք Աստծո խոսքով, լցվենք, հիանանք։ Շատ մեծ գումարներ գնաց այնտեղ տակը։ Ինչի համար, որովհետև օրենքը թույլ չէր տալի ավազի վրա կառուցել։ Նույն բանը Հիսուս Քրիստոսն է ասում, ով որ ժայռի վրա կառուցի, ամուր կլինի։ Հիմա ինձանից ու քեզանից է կախված մեր շինությունը ամուր կլինի թե թույլ։ Ինչ չափով ենք ուզում մեր շինությունը ամուր լինի։ Եթե ուզում ենք, որ մեր շինությունը շատ բարձրանա, այստեղ ես վերջերս կառուցեցին 30 հարգանի շենք։ Չեն կարա 30 հարգանի շենքի հիմքը շատ թույլ լինի։ Որպեսզի 30 հարկ պահի, հիմքը պետքա շատ ամուր լինի, համաձայն ես, այսօր եթե դու ուզում ես շատ բարձրանաս, քո հիմքը պետքա շատ ամուր լինի, որպեսզի կարողանաս բարձրանաս։ Ինչի ենք դնում աստվածաշնչյան դպրոցներ, ինչի ենք դնում տնային եկեղեցիներ, ինչի ենք դնում աղոթքի դպրոցներ, որ հիմքը ամուր լինի։ Ինչի ամեն շաբաթ 2 անգամ այստեղ աղոթք ենք անում։ Զուտ նրա համար, որ դու քո շինությունը, տունը կառուցես ամուր լինի, մենակ քո համար։ Մի տեսակ շինարար կա, եկեք նրա մասին էլ կարդանք, 26 խոսքից։ Եվ ամեն ով որ լսում է այս իմ խոսքերը, եւ նրանք չի կատարում, կնմանացնե մի անխելք մարդու, որ իր տունը շինեց ավազի վրա։ Անձրևն եկավ, գետերն էլ վարարեցին, քամին էլ փչեց եւ այն տունը զարկեցին եւ նա կործանվեցավ եւ նրա կործանումը մեծ էր։ Աստվածաշունչը ասում է հիմար այն մարդուն, ով որ Աստծո խոսքը լսում է եւ չի կատարում։ Եկանք, լսեցինք, գնացինք ու ոչ մի բան չենք անում։ Գիտեք, մենք ունենք քոտեջ։ Որպեսզի քոտեջի գործերը առաջ գնա, եղբայրները գալիս են այնտեղ ինչ-որ մի գործողություն են անում։ Աստծո խոսքն էլ ասում, հավատք առանց գործերի մեռածա։ Հիմա, երբ որ դու չես անում, այդ գործը առաջ չի գնում, գիտեք։ Ես համոզվել եմ այս 2 տարվա մեջ։ Երբ որ դու այնտեղ ոչ մի բան չես անում, ոչ մի բան էլ առաջ չի գնում։ Որպեսզի առաջ գնա, ինչ-որ մեկ ինչ-որ մի բան պետք է անի։ Եվ այդ դեպքում այդ գործը առաջ է գնում։ Դրա համար ես շատ եմ ուզում, որ դուք հասկանաք, որ դու քո անձի պատասխանատուն ես, ուրիշ ոչ մեկ։ Կկառուցվի այս տունը, փոթորիկների ժամանակ կայուն կլինի։ Աստված կասի արի ու բարի հավատարիմ ծառա, մտի հորս հանգստի մեջ։ Չի կառուցվի, կքանդվի, մենակ դու ես մեղավոր։ Ուրիշ ոչ մեկ։
Ոչ մի մեղավորներ քո կյանքի հոգևոր աճի կամ անկման համար մի փնտրի։ Ինչ կա քո մեջ է, քո մեջ պետք է փնտրես։ Կորինթացիներիս գրքի 3-րդ գլխի առաջի խոսքից հա կարդամ։ 10 խոսքից։ Աստծո շնորհքի չափով, որ ինձ տրված է, իմաստուն ճարտարապետի պես հիմք դրեցի, բայց ուրիշը շինում է միայն թե ամեն մեկը մտիկ թե ինչպես է շինում։ Պողոս առաքյալը ասում է ես հիմքը դրել եմ։ Հիմքը կա ժողովուրդ։ Արդեն ամեն մեկը տենա ոնց է իր կյանքը կառուցում։ Ես ինչպես իմաստուն ճարտարապետ արդեն հիմքը դրել եմ։ Արդեն ամեն մեկը մտիկ տա, թե ինչպես է շինում, ամեն մեկս պատասխանատվություն ենք վերցնում մեր անձերի համար, թե ինչպես ենք շինում մեր հոգևոր տաճարը, մեր հոգևոր տունը։ 11 խոսքը, որովհետև ոչ ոք ուրիշ հիմք չի կարող դնել, քան թե որ դրված է, որն է Հիսուս Քրիստոսը։ Չկա ուրիշ հիմք։ Ամենաամուր հիմքը ժայռը դրված է, որի վրա դու պետք է կառուցես։ Քեզ արդեն բացված է ով է Քրիստոսը։ Քեզ արդեն բացված է ինչ արե Քրիստոսը քեզ համար։ Ուրիշ հիմք գոյություն չունի, ուրիշ հիմք չի կարա լինի։ Ոչ Սուրբ Մայրամը, ոչ Սուրբ Պետրոսը, ոչ Բուդդան, ոչ Մուհամեդը, ոչ մի ուրիշ հիմք գոյություն չունի աշխարհի տակին։ Կա մի հատ հիմք, որ արդեն դրված է, դա Հիսուս Քրիստոսն է։ Եթե մեկը այս հիմի վրա շինե, ինչ անե։ Շինե, ով մեկը, ով այդ մեկը, ես ու դու ենք։ Ով պետք է շինի, ես ու դու Քրիստոսի վրա պետք է շինենք իմ ու քո տունը։ Ուրիշ ոչ մեկ։ Ոսկի, արծաթ, ազնիվ քարեր, փայտ, խոտ, եղեք։ Դու ես որոշում ինչ մատերիալով քո տունը շինես։ Եղեգով կշինես, փայտով կշինես, քարով կշինես, արծաթով կշինես, ոսկիով կշինես, դա քո գործերն է, քո հավատարմությունը Աստծո նկատմամբ։ Ամեն մեկի գործը պիտի հայտնվի, որ օրը կերևեցն է։ Գալու է ժամանակ փորձվելու է քո հավատքը։ Գալու է ժամանակ, որ փորձվելու է քո շինած տունը։ Այսօր Համլետն էր դրա մասին խոսում։ Ամեն մեկի գործը պիտի հայտնվի, որ օրը կերևեցն է, որովհետև կրակով պիտի հայտնվի, եւ ամեն մեկի գործը թե ինչպես է, կրակը կփորձե։ Երևալու է իմ ու քո կառույցը, ինչքանով ճիշտ հիմք են գցե, ինչքանով ճիշտ կառույց են կառուցել մեր կյանքերի համար։ Բոլորս ասում ենք քրիստոնյա ենք։ Եթե մեկի գործը, որ շինեց, հաստատ կենա, վարձք կառնե։ Եթե մեկի գործը, որ շինեց, ասա որ շինեց, որ շինեցի ավելի ճիշտ, հաստատ կենա, վարձ կառնեմ։ Գիտես, մենք ամեն շաբաթ հավաքվում ենք այստեղից հետո չգիտենք ով ուրա գնում եւ ինչով է զբաղվում։ Բայց ասում է, ով որ լսեց ու կատարեց այդ խոսքերը, իր կյանքը կառուցեց ժայռի վրա։ Եթե ժայռի վրա ես կառուցել ու փոթորիկներն ու քամիները կգան, ու քո կառույցը կմնա, բարեկամներդ կասին, ուր ես էթում խելքդ գցել ես, կամ ում ես լսում, կամ ինչ ես անում, ասա Աստծո խոսքն եմ լսում, Աստծո խոսքն եմ կատարում։ Դա է իմ կյանքի հիմքը, որի վրա կառուցում եմ իմ տունը։ Եթե մնա, վարձք կառնես։ Ստեղ եթե բառը դրած 50-50, նայեք տեսեք թե ինչպես եք շինում։ Դա շատ կարևոր է։ Երեք մի տեսահոլովակ էի նայում, ոնց հասկացա մի հայ աղջիկ Ստեփանավանում գնաց մի գերեզմանի վրա ծաղիկ դրեց, ասես տատիկիս գերեզմանն է, որովհետև մուսուլմանների տոնն է, ես իմ ինչ բայրամ տոնը ու ես տարա ծաղիկ դրեցի ու իմ սիրտը լցվեց արյունով։ Մտածում եմ, հայ աղջիկ, մուսուլմանների տոնը, իր տատիկի գերեզմանի վրա, միգուցե հայ չէր, 100% չեմ ասում, միգուցե սխալվում եմ, իսկ ինչքան հայեր կան, որ մուսուլմանություն ընդունեն։ Ինչքան հայեր կան, որ մուսուլմանների կողմից կոտորվել են իրանց տատիկներն ու պապիկները հավատքի համար, այսօր իրանք մուսուլմանություն են ընդունել ու գլուխները բարձր հպարտորեն ասում են։ Վաղը դժոխք են գնալու։
Ժողքի ճամփան են բռնե։ Գիտես, նայի տունդ որտեղ ես կառուցում, նայի տունդ ինչ հիմքի վրա ես կառուցում։ Ընդունել են մուսուլմանությունը ճակատներն էլ բարձր հպարտանում են, որ Մուհամեդը ուներ կնիկ, որը 7 տարեկան էր, մանկապիղծ էր, ում են հետևում, մի բան էլ հպարտանում են, ղայնացա։ Փառք Աստծուն, որ գիտենք ով է Քրիստոսը եւ ինչ արե մեր համար։ Փառք Աստծուն, որ մեզ ճշմարտության ճանապարհն է ցույց տալիս։ Փառք Աստծուն այս խոսքի համար, որ այսօր ունենք մեր բնակարաններում։ Գիտեք, մի բան էի նայում, անգամ մանկուց գիտեի, մամաս էր պատմել, ասում է, մի տուն մի հարց է գալիս։ Ասում է, գիտես, քո հայրիկը երբ որ ճաշ է ուտում, ձեռները դողում է եւ այդ ափսեներս կոտրում է, փչացնում է։ Չես կարա հորդ համար մի փայտի ափսե պատրաստես եւ փայտե գտալ, որ չփչացնի իմ սպասքը։ Այս տղեն ակաժները կախիշնում է, պատվալ ու սկսում է փայտից սպասք պատրաստել իր հոր համար, որ իրանց ափսեները չփչացնի։ Ու երբ որ պատրաստում է, հանգարց պատահական աշկ ընկնում է, որ իր երեխեն ինչ որ մի փայտ վերցել է ու ինչ որ մի բան է բզբզում։ Ասում է, տղես, ինչ ես անում։ Ասում է, պապ, ես էլ քո համար եմ պատրաստում, որ դու մեծանաս, ես էլ քեզ տամ, որ դու սրանով ուտես։ Ու ինքը հասկանում է ու կոտրում է ու բարձանում է ու ասում է, մեր տանը այդպիսի բան չի լինի։ Գիտես, ինչ որ դու անում ես, քո երեխան տենում է։ Ուզում եմ ասեմ, քո տնից է սկսում այս ժայռի վրա կառուցել քո հավատքը, ոչ թե երևացող տեղեր խաչանել կամ մոմ վառել, այ քո վարմունքն է ցույց տալիս, ոչ թե ինչ ուտես, ինչ չուտես, որտեվ Հիսուս ասում է, ինչ մոլորված եք, որտեվ ինչ որ մտնում է, հետո գնում է արտակնոցը, բայց ինչ որ ձեզանից դուրս է գալի, դա է պղծում ձեզ, չար խոսքերը, հայոյանքները, սուտը, խաբեությունը, նախանձը, ինչ որ մեզանից է դուրս գալի, այդտեղ է երևում, որտեղ ենք մեր տունը կառուցել։ Երբ որ մեր դեմը մեկը ավտեով կտրում է, այդտեղ է երևում, ինչքանով ենք մենք Աստծո խոսքը կատարում։ Շատ խորը բաներ չասեմ։ Դες դրա համար ուզում եմ, որ քո տնից սկսես։ Երբ որ իմ աղբերս պետքա ջրով մկրտվեր, իրանց պատասխանատուն եկավ ասեց, ո՞նց ես մտածում, արդյոք ժամանակն է, որ ինքը ջրով մկրտվի։ Գիտես, տան մեջ մենք այտենց ենք ոնց որ կանք, իմ կինը կար ասի տան մեջ ոնց եմ ես, քո կինը, քո ամուսինը, քո երեխան կար ասի տան մեջ ոնց ես դու, ու դու գիտես տանդ մեջ ոնց ես դու, ինչքանով ես քրիստոնյա, եթե տոկոսների բաժանենք ինքդ մտածի, քանի տոկոս ես, 97% աշխարհիկ ես, 3% քրիստոնյա ես, դու ինքդ քեզ համեմատական տուր, ամեն ինչ տեղից է սկսում, քո բնակարանից։ Շատ եմ ուզում, որ մենք իրականից ավազի վրա չկառուցենք մեր տունը, աշկերը խափող չենք, ստեղ բոլորս քրիստոնյա ենք, ստեղից դուրս մեր բնակարաններում ով ենք մենք։ Մի էլի պատմություն կա, չգիտեմ ինչ եմ անդրադառնում դրան։ Մի երիտասարդ իր ծնողին տանում է ծերանոց։ Ու հետո մայրը կանչում է որդուն, ասում է տղես, արի ես ծերանոցում կանդիցաներներ դիր եւ սառնարան։ Ասում եմ, մամ, զարմացած եմ, որովհետեւ դու երբևիցե ոչ մի անգամ ոչ մի բան ինձանից չէիր խնդրել։ Ոնց եղավ, որ հանգարց չդիմացար շոքին եւ սառնարանը չլինելու պատճառով դիմեցիր ինձ։ Ասում եմ, տղես, ես իմ մասին չեմ մտածում։ Ես քո մասին եմ մտածում, որովհետև վաղը երբ որ քո որդին բերի քեզ այստեղ, ուզում եմ որ դու հասկանաս, որ դու շոքին դիմացող չես, ես քեզ լավ եմ ճանաչում։ Ու առանց սառնարանի դու չես կարող հաց ուտել։ Քո համար եմ ասում, էլ իմ մասին չեմ մտածում։ Գիտես, կյանքը այդպես է։ Ինչ ցանում ես, այն էլ հնձում ես։ Քանի րոպե ենք, երբ որ գնում եմ Բենիկենս տուն,
իրանց տան դիմացի տունը ծերանոց է, ես տեսնում եմ ինչպիսի մեքենաներով գալիս են զավակները իրանց ծնողներին կամ ծնողին տեսնելու կամ բերում են այդտեղ իջացնում են, հաճախ եմ գնում, հաճախ էլ տեսնում եմ ինչ քանակությամբ շտաբօգնություն է գալի, ինչ քանակությամբ երեխաներն են գալիս տեսնելու իրանց ծնողին, կասես դա ինչ կապ ունի շինարարության հետ, մեծ կապ ունի, գիտես, միգուցե շաբաթվա մեջ մի անգամ են գալիս, միգուցե ամսվա մեջ մի անգամ են գալիս, իրանց ծնողին տեսակցության, միգուցե մի կամ երկու պակետ ուտելու բան են բերել, ես տեսնում եմ այդ ամեն ինչը, որովհետև հաճախ եմ գնում իրանց տուն, ես մտածում եմ, մեկ-մեկ նմանվում ենք մենք այդ մարկանց, ոնց որ մեր հայրը ծերանոցում լինի, շաբաթը մի անգամ գալիս ենք այստեղ, 2 ժամով իր երեսը տեսնելու, տեսակցության ենք եկել, հետո գնում ենք տուն, մեր քրիստոնեությունը ջուրն ենք դնում, մոռանում ենք, որ իր հետ զրուցենք, մոռանում ենք մեր գոհության աղոթքը, շնորհակալություն ասենք, այնքան զուտ նրա համար, որ լույս աշխարհ ենք եկել, պետք չի մեզանից ուզել տներ, մեքենաներ, ոչ մի բան պետք չի, զուտ ասել մամ ջան, պապ ջան, շնորհակալություն, որ լույս աշխարհ ենք եկել, ավել բան պետք չի, ինչ կարամ անեմ քո համար, հայրիկ, ոնց որ ծերանոց ենք եկել ենք այս 2 ժամ իր երեսը փնտրենք ու մոռանանք մեր հորը մինչև մյուս շաբաթ օրը ժամը 11-ին, ոչ տնային խմբակ ենք գնում, ոչ աղոթքի ենք գնում, հայտարարում ենք Աստվածաշնչյան դպրոց 3 հոգի արձագանքում, մենք ամեն ինչ գիտենք, մենք ոչ մի բանի կարիք չունենք, շատ վատ վիճակում ենք հայտնվել այսօր մենք, շատ վատ վիճակում ենք հայտնվել, բայց հավատում եմ, եթե հալածանք լինի, այս վիճակում չենք մնա, բոլորս հոր երեսը կփնտրենք, բոլորս ել կփնտրենք ու բոլորս կստանանք Աստծուց իր ներկայությունն ու խաղաղությունն ու օրհնությունը, իսկ հիմա Աստված մեզ պետք չի, ապահովված ենք, միգուցե դոկումենտ ունենք, միգուցե տուն ունենք, միգուցե մեքենա ունենք, միգուցե ինչ-որ չափով աշխատանք ենք ճարել, 100-ից վատ ենք, 1000-ից լավ ենք, ցավալի վիճակում ենք հայտնվել, ինչի վրա ենք կառուցում մեր տունը, մեր հոգևոր կյանքը, գրված է հարգի ծնողներիդ, որ երկար կյանք ունենաս, հարգի, անկախ նրանից ծնողները տալկաշ են, լավն են, վատն են, հարգի, դա քեզ է պետք, դա Աստծո խոսքի հնազանդություն է, դա Աստծո խոսքի կառուցում է քո կյանքում, հենց այնպես չի գրված, արքաների արքան է խոսացել գրքի մեջ, ինչքան ենք նստում իր հետ շփման մեջ, երբեմն նախանձում եմ իմ քրոջը, լույսը բացում է, կինը զանգում է իր ծնողներին, առավոտից իրիկուն վիդեովիզով անում, իրար հետ շփվում է, մեկ-մեկ իրան սովորում եմ, ես էլ եմ զանգում իմ ծնող, ասում եմ կարոտել եմ, լսեք, Աստված ծերանոցում չի, մենք էլ եկել ենք իրան այցելության, եկեք իր երեսը փնտրենք ամեն ժամանակ, եկեք իր հետ տնից դուրս գանք, իր հետ էլ տուն գանք, եկեք իր հետ գանք եկեղեցի, եկեղեցուց էլ իր հետ գնանք էլի մեր տները, եկեք մեր տներում էլ լինենք քրիստոնյա, որովհետև մեր երեխաները մեզ տեսնում են, ուզենք թե չուզենք դա այդպես է, եկեք հարգենք մեր ծնողներին, եթե մեր ծնողներին սովորենք հարգել, Աստծուն էլ կհարգենք, ուրիշ տարբերակ չկա, Առաջի Պետրոս 2:2 նորածին երեխայի պես ցանկացեք այն բանավոր անխարդախ կաթին, որ նրանով աճեք, ինչ անենք? Աճենք, փաստորեն, որպեսզի հոգևոր աճ ունենանք, պետք է անխարդախ կաթին ցանկանանք, ինքդ քեզ հարց տու շաբաթվա մեջ քանի անգամ ես ցանկանում անխարդախ կաթին, ինքդ քեզ քո մեջ հարց տուր, քանի անգամ ես զրուցում քո հոր հետ, դեպի փրկությունը, որ մեր փրկության կյանքի ու մահվան հարցն է սա, եթե ճաշակել եք, որ Տերը քաղցր է, եթե հասկացել ես, որ Աստված քաղցր է, եթե հասկացել ես, որ Աստված բարի է, քանի անգամ ես
նստում իր հետ զրուցի։ Պապ, այս հարցի լուծումը ոնց տանք։ Դու փող ես աշխատում, դու գիտես այդ հարցի լուծումը ոնց տաս։ Հեսա կզանգես մեկը գա կանի։ Բայց ինչքան ես հորը դնում հոր տեղը։ Իմ ծանոթներից մեկը հարսանիք արեց, մենք հրավիրված էինք։ Ընտանիքով գնացինք հարսանիք։ Ու հետո երբ որ ես այդ հարսանիքի տիրոջ մոտեցա, ասի շնորհակալություն, շատ լավ կազմակերպված էր, այդ տան պապան ասեց, տղեկս են արել, ես ոչ մի բանի հետ գործ չունեմ։ Այն ոնց որ դանակով խփեր սրտիս ավելի լավ էր, քան այդ բառերն ասեր։ Այնքան այդ տղեքի մաշկից ընկան, այնքան ընկան, որ հայրը չգիտեր էլ ինչա կազմակերպած իր որդու հարսանիքին։ Այդքան ընկան, մինչև այսօր։ Ինչքան էլ դու ես փող աշխատում, պապատ ուր մնաց։ Բայց չգաս ասես, պապ, մենք սենց ենք որոշել, դու ոնց ես նայում այս հարցը։ Մենք ուզում ենք այս երկիչին կանչենք, դու ոնց ես նայում։ Դու քո հայրական խոսքը ասա, ոնց անենք։ Էլ ուր մնաց հարգանքը ծնողի նկատմամբ։ Ոնց ես կառուցում քո տունը։ Եթե դու այսօր չես հարգում քո հորը, վաղը քո երեխեն հարգելու է, չսպասես, չկա տենց բան։ Չի լինելու տենց բան, ավելի վատ ալնելու, քամի ես ցանը, փոթորիկ ես ընձելու։ Իսկ այս նորածին երեխայի եսից առաջ գիտեք ինչա գրած։ Թողեք չարախոսություն, բամբասանք, նախանց, ատելություն, թողեք, նոր ասում է նորածին երեխայի պես, անխարդախ կաթին փափակեք, անխարդախ կաթը որն է, մոր կաթն է, այս խոսքն է, որի մեջ պիղծ բան չկա, արհեստական կաթ չի, ոչ մի բան խառնած չի, մաքուր զուլալ կաթ է, այս թողել ենք, ընկել ենք, ինչ ասես ուրիշ տեղերից փնտրում ենք, եթե ուզում ես աճես, այս խոսքի հետ պետք է շփվես, դու ես աճելու, չես շփվում, դու չես աճելու, եթե կառուցում ես, դու ես կառուցում, եթե չես կառուցում, ոչ մեկ մեղավոր չի, սիրելիս, ես իմաստուն ճարտարատիպի Հիսուսի դնում եմ հիմք, հա, Պողոս առաքյալի պես ասեմ, ես քո մեջ հիմք եմ դնում Քրիստոսին, բայց կառույցը քեզանից է կախված, ինչքան կկառուցես, քանի հարկ կկառուցես, եթե մի հարգանի տուն ես ուզում, հա, ինչքան կասկած, հավատացել ես Քրիստոսը փրկված է, դա հերիք է, բայց եթե ուզում ես ամուր կառույց ունենաս, որ կրակները գան փորձեն կառույցը մնա, վարձ կստանաս, գործ պետք է անես Քրիստոսի համար, ինչ որ մի բան պետք է անես, պետք է առաջինը ճանաչես հորը, հետո ավետարանի խոսքը տանես, տարածես, հերը ծերանոցում չի, որ շաբաթը մի անգամ գանք տեսակցության, ու վсё, եկեք հասկանանք, գիտակցենք խորությունը Աստծո խոսքի, դա ինձ ու քեզ է պետք, որպեսզի աճենք, թե չէ աճ չենք ունենա, աճը գալիս է քո Աստծո փոխհարաբերությունից, ուրիշ ոչ մի տեղից, քո Աստծո խոսքը իմացությունից եւ նա հնազանդորեն, հավատարմորեն կատարելուց, ուրիշ ոչ մի տեղից։ Ուզում ես առավոտի ծիրիգուն կոնֆերանսներ գնա, ուզում ես առավոտի ծիրիգուն քարոզներ լսի, եթե քո կյանքում չկա հնազանդություն Աստծո խոսքը իրականացնելու, եթե դու չես կարող բամբասանքը կամ չարախոսությունը կամ նախանձը թողես, ոնց որ նոր մի քիչ առաջ կարդացի, քո կյանքում աճ չի գա, ցավոք սրտի։ Մենակ դու կարաս քո կյանքի վրա աշխատես, որ աճես։ Բոլորս ասեցինք ամեն։ Փառք Աստծուն։ Երկրորդ Պետրոս 3:17 Ուրեմն դուք սիրելիներ, առաջուց իմանալով զգույշ կացեք, որ միգուցե անօրենների մոլորությունով հափշտակվելով ընկնեք ձեր հաստատությունից։ Հաստատությունը հիմքը, ինչի վրա կառուցել եք, կարա կորցնեք։ Զգույշ կացեք, որպեսզի չընկնեք։ Զգույշ մնացեք, որովհետև շատերը կարան ձեզ մոլորեցնեն։ Շատերը կարան մոլորեցնեն։ Շատ հնարավոր է խաչները վզներից կախված լինի։ Ամեն տեսակի մարդիկ կան։ Եվ աճեք մեր Տեր
եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի շնորհքովը եւ գիտությունովը նրան լինի փառք եւ հիմա եւ մինչեւ հավիտենական օրը բոլորս ասեցինք ամեն որը տենց պետք է աճենք ուրիշ աճելու տարբերակ չկա Տալիս Աստվածաշունչը մեզ հոգևոր աճի գաղտնիքները երբ որ կլսենք երբ որ կանենք երբ որ կանենք այդ ժամանակ պատասխանատվություն ես վերցնում քո վրա ինչ որ մի շինարարական գործ անես ինչ որ մեկը լույսն է կախում ինչ որ մեկը էսա կառուցում որ կանգնենք խոսանք ամեն մեկը մի բանի մասնակետ է ամեն մեկը գալիս է ու իր լումաններ է դնում ու եկեղեցին կառուցվում է հոգևոր աճը գնում է ամեն մեկը աճելու տեղ ունի եւ անելու տեղ ունի դրա համար ինձանից քեզանից է կախված մեր աճը վերջի տեղն եմ ուզում կարդամ Իդես փոթորիկները գալիս են իմ ու քո հավատքը փորձելու համար Հիսուս Քրիստոսը այսպիսի արտահայտություն արեց Եթե օրերը չկարճացվեր ոչ մեկ չէր փրկվի Այսինքն ոչ ես կարամ գլուխ գովամ իմ հավատքով ոչ դու Որտեղ ոչ մեկ չէր կարա փրկվեր բայց բոլորս կարանք փրկվենք իր շնորհիվ շնորհքի շնորհիվ ես կարդացի չէ իր շնորհքով ենք աճում ինչ որ եմ իր շնորհքով եմ դրա համար մենք կարանք փրկվենք իր արած գործի շնորհիվ ոչ մեկս պարծենալու տեղ չունենք ինչ էլ անես էլի պարծենալու տեղ չունես Ինքն է այդ իմաստությունը տվե, ինքն է այդ կրթությունը տվե, ինքն է այդ հասկացողությունը տվե, որտեղ էլ որ սովորել ես։ Ասում Աստված տալիս է ուժ ու կարողություն ֆինանս վաստակելու համար։ Իմաստություն, գիտություն, ինչքան գումար էլ վաստակել ես, դա էլ քեզանից չի։ Ինչ որ ասում բարի տուր կա երկնքից է։ Այսօր որ մենք այստեղ ենք, դա էլ է իր շնորհքը, ոչ մեկս չեն կարա պարծենանք։ Այսօր ինչքան հասկանում ենք, դա էլ է իր շնորհքը, ոչ մեկս չեն կարա պարծենանք։ Ուզում եմ որ հասկանանք, մենք ոչինչ չենք առանց իրա։ Ինչ որ ենք իրանով ենք։ Ամեն բանի համար փառքը լինի իրան։ Ամեն բանի համար մեծարանքը լինի իրան։ Եկեք փառք տանք իրան։ Փառքի արժան է ինքը։ Ամեն։ Առաջի Տիմոթեոս 6:12 Պատերազմի հավատքի բարի պատերազմը Հավատքը խաղոպար չի Սա պատերազմի դաշտում ես Պատերազմի ասմա Քո հավատքի բարի պատերազմը Բարեկամներիդ մեջ ես Դառնում են քո թշնամին Հադելավ խմի էլի Մեկ է խմես գնում ես տուն տանճանապարին ավարիա ես տալիս Հլը լավա որ առանց մահվան ելքով լինի Եթե ավարիալ չես տալի գնում ես տուն չգիտես ինչի կամ կինդ կամ երեխեքդ են մեղավոր ամեն բանի համար տունը սկսում է ատուր դմփոց կռիվներ որովհետև քո բարի պատերազմը չպատերազմեցիր պարտվեցիր Պատերազմիր հավատքի բարի պատերազմը եւ բռնիր հավիտենական կյանքը որի մեջ կանչվեցար Հաստորեն մեր հավիտենական կյանքի համար պետք է պատերազմենք պետք է բռնենք Կարանք կուլ գնանք կարանք պարտվենք կարանք զոհ գնանք բայց կարանք զոհ չգնանք ու մեր բարի պատերազմը մինչև վերջ պատերազմենք Եվ դավանեցիր բարի դավանությունը շատ վկաների առաջ մեզանից ամեն մեկը դավանել է Հիսուս Քրիստոսին Տեր ու Փրկիչ վկաների առաջ Պինդ բռնեք էդի ժողովուրդ ջան Մի շատ մտերիմ հարազատ բարեկամ մարդ ունեի, որ իր բալիկին ամուսնացնում էր, հենց տրնդեզի օրը պետք է ամուսնացներ։ Աստված հրաշքով իրան կյանք էր տվել։ Երկրորդ կյանքն էր տվել։ Ու ասեցի, սիրելիս մի արա էլի։ Այդ տրնդեզը մի արա էլի։ Ասեց, խնամիս մի սա տվե, ուզում ես խայտարակ լինեմ, խնամուս առաջ։ Գիտեք, երբ որ Խոտը վառեցին, վրայով թռան ինքը վատացավ։
Այն աստիճանի վատացավ, որ ընկավ անկողին ու էլ չվերկացավ, գնաց հավիտենություն։ Ու հիմա ես մտածում եմ, արժեր է, հետո էլ ճշտեցի, այնքան քիչ էր այդ միսը, մի քանի կիլոգրամ միս էր։ Մենք եղբայրներով ավելի շատ ենք առնում ամեն շաբաթ, երբ որ հավաքվում ենք։ Գիտես, կուլ մի գնա սատանային, քո հավիտենությունը մի կորցրու։ Թե չէ դուրս կգա, որ դու անիմաստ ես տեղ գալիս։ Եթե բդի գաս ու քո վրա չաշխատես, եթե բդի գաս ու քո կյանքը չփոխես, անիմաստ ես գալիս տեղ։ Լուրջ եմ ասում, ավելի լավ է չգաս։ Ավելի լավ է 5 հոգի մարդ նստած լինի, ովքեր իրանց վրա աշխատում են։ Երբ որ հայոյում են, էլ չեն հայոյում։ Երբ որ խաբում էին, էլ չեն խաբում։ Երբ որ գողանում էին, էլ չեն գողանում։ Թեկուզ հիմա էլ խաբում են, բայց իրանց վրա աշխատում են, որ չխաբեն։ Եթե դու պետք է չաշխատես քո վրա, անիմաստ է, տունը տավազի վրա ես կառուցում, քանդվելու է։ Ես չեմ ուզում գնամ երկինք ու տեսնեմ այնտեղ մենակ եմ, կամ ձեզանից շատերը այնտեղ չկան։ Չեմ ուզում այտենց հովիվ լինեմ։ Ես ուզում եմ բոլորս ջանք անենք։ Ուզում եմ այս մեր ընտանիքը հավաքվի երկնքում։ Գնանք այնտեղ պիկնիկի, գնանք այնտեղ խորոված ուտելու։ Հավաքվենք հիշենք այստեղի օրերը։ Հավաքվենք հիշենք ոնց ենք մեկս մյուսին սովորացնում, բարձրացնում։ Ինչ որ տեղել բզում բրդում, որ խոնարհություն սովորացնենք մյուսին։ Ոտերը տրորում ենք մեկս մյուսի։ Նախանձում ենք, որ մեքենայի իրարը չէինք ասում շնորհավոր։ Ու զարմանանք ինչ էժան բաների վրա էին կենտրոնացած, որ այսօր կա, վաղը չի լինելու։ Ու զարմանանք, որ չէ որ մերկ էինք եկել այս աշխարհ, ոչ մի բան չէինք բերել։ Այս ամեն ինչը ինչ որ ձեռք ենք բերել Աստծո շնորհիվ ու գնալուց էլ ամեն ինչ թողելու ենք, ասեմ ձեզ, իգիտություն, նորություն, որ ոչ մի բան չենք տանելու, մերկ էլ գնալու ենք։ Մի հատ հոգևոր մարմին ենք հետներս տանելու։ Ու այդ հոգևոր մարմնի մասին հեչ հոգ չենք տանում։ Եկեք թողենք մեր բարի պատերազմը կարողանանք պատերազմենք։ Կանգնիր ոտքերիդ վրա։ Եկեք անիմաստ մեր ժամանակը չանցկացնենք։ Եկեք Քրիստոս կամ եկեղեցի չխաղանք։ Եկեք լրջորեն մոտենանք այն վեմին, որից խմեցինք բոլորս հոգևոր ջուր եւ կերակուր։ Ամեն։ Շատերը շատ բան կասեն, բայց դու պետքա ունենաս հոր հետ կենթանի փոխհարաբերություն։ Եթե չունենաս այդ հոր հետ կենթանի փոխհարաբերությունը, ամեն բան սուտ է։ Քո քրիստոնեությունը մի կոպեկ արժի։ Չէ որ ինքը կենթանի է։ Չէ որ ինքը իրականից կենթանի Աստված է։ Խոսած Ադամի հետ, խոսած Աբրահամի հետ, խոսած Նոյի հետ, խոսած Հակոբի հետ, խոսած Իսահակի հետ, ու մինչև այսօր էլ խոսում է։ Մենք ունակ լինենք իր ձայնը լսելու ու կատարելու։ Այսօր էլ ստեղից է խոսում իմ ու քո հետ։ Ես ինձ ձեզանից բարձր չեմ դա ասում, Աստված վկա է։ Ես էլ ձերպես մարդ եմ։ Կարամ ձեզ սովորեցնելով տկար գտնվեմ ու ես էլ չփրկվեմ։ Բայց եկեք ինձանից սկսած խելքներս գլուխներս հավաքենք ու իզուր ժամանակը չցեցենք։ Կարաս մեկին օգնես, օգնի։ Կարաս մեկին բարձրացնես, բարձրացրու։ Բայց եկեք իրար չգցենք։ Եկեք լինենք իրական ընտանիք։ Եկեք լինենք իրար բռնող, բարձրացնող, առաջնորդենք մեկս մյուսին դեպի Քրիստոսի բարի պարգևները։ Ես վերջերս աղոթում էի, երեքշաբթի օրվա աղոթքին էր երևի Ալվինան քիշի, այնքան ուժեղ էր ներսումս, Աստված ասում է, եթե ես պարգևները տվել եմ, որ դուք գործացեք, դուք այնքան քթներդ կտնկեք, մեկդ մյուսի հետ չեք խոսի։ Կհպարտանաք, իմանաք, թե դուք մեկդ մյուսից մի գլուխ ավել եք։ Առանց հասկանալու, որ այդ պարգևները տրված է, որ դիմացինին ծառայենք, ոչ թե դիմացինից բարձր մեզ դասենք։ Եթե մեջներիցս մեկը մարգարե լինի կամ մարգարեանա, վայ աման։ Եթե մեկիս մոտ հրաշագործության կամ իմաստության խոսքը լինի, այն ուպասի Գոսպեդի, հա, էլ հետը խոսալ չի լինի։ Եթե մեկիս մոտ մի պարգև լինի, որ ռեալ դրսևորվում է, գործում է,
Միգուցե արդեն քիթներս տնգած կտնգեն կամ էլ արդեն սկի հովին էլ բանի տեղ չեն կդնեին։ Առանց հասկանալու, որ տված է, որ այս ժողովրդին ծառայի այդ պարգևները։ Դա իմ պարգևը չի, դա երկնքից է եկել եւ դա իմ սեփականությունը չի, դա տված է այս շինությունը շինելու համար։ Եկեք սովորենք խոնարհվել։ Եկեք սովորենք հնազանդվել Աստծուն։ Եկեք սովորենք այդ պարգևները գործածել ոչ թե մեր փառքի համար, այլ դիմացինին կառուցելու համար։ Այս գաչ քաշողը չի հպարտանում, որ մենք այսօր այստեղ հավաքվել ենք ու իրանից ենք խոսում։ Ինքս քիչ էլ լսում երևի։ Այս պատերը կառուցողը երևում է առանց էդ էլ պետք չի դրա մասին խոսես։ Մարդը լավ կառուցել է, այսքան տարի կառուցված է։ Քո կառույցը կերևա, մենակ արա Տիրոջ համար։ Մի փնտրի քո փառքը։